Armenpress պետական լրատվական գործակալությունը, Հայաստանի հանրային ռադիոն, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ազգային փոքրամասնությունների կրթամշակութային կենտրոնի կազմակերպչական աջակցությամբ ներկայացնում են Հեքիաթ միասին նախագիծը։ Նախագծին մասնակցում են Հայաստանի 11 ազգային համայնքների երեխաները։ Ուկրաինական հեքիաթ ջարդող Իվանը ներկայացնում է Հայաստանի Ուկրաինական համայնքի փոքրիկ ներկայացուցիչ Էդուարդ Ղազարյանը։ Հին ժամանակներում մի սարսափելի վիշապը հարձակվում է մի գյուղի վրա, ուտում բոլոր բնակիչներին, մնում է միայն մի ծերունի։ «Լավ, քեզ էլ վաղը կուտեմ», ասում է վիշապը ու գնում։ Գյուղով մի տղա է անցնելիս լինում, ում դուրսեցումը չեն բացում, զարմանում է։ Հասնում է ծերունի դռանը, գիշերելու տեղ է խնդրում, գլխից ձեռս քաշել։ Հարցնում է ծերունին. «Ինչու զարմանում է տղան»։ Ծերունին պատմում է, թե ինչպես է վիշապը կերել բոլոր գյուղացիներին, եւ որ վաղն է գալու իրեն ուտի։ «Մի վախենա, չի ուտի»,  ասում է տղան։ Առավոտ կանող վիշապը գալիս է տղայի տեսնում է, ուրախացած ասում. «Էս ինչ լավ եղավ, մեկը երկուս է դառել»։ «Տես բկի չմնա»,  ասում է տղան։ Վիշապը զարմանում է. «Ինչ ասացիր»։ «Ուրեմն դու ինձանից ուժեղ ես, հա»։ «Ուժեղ եմ»։ «Դե որ այդպես է, արի ուժներս փորձենք»։ Վիշապ մի քար է բարձրանում, թաթի մեջ այնպես սեղմում, որ քարն ալյուր է դառնում։ «Այսպես»։ «Էհ, դա հասարակ բանից ծաղում է տղան»։ «Այնպես ուպտուր, որ ջուր դուրս գա»։ «Եվ տղան թարեքից մի կտոր պանիր է վերցնում»։ «Այնպես հուպ տալիս, որ պանիրից ջուր է կածկտում»։ «Այսպես հուպտուր»։ «Դե լավ, որ այդպես է, արի ընկերանանք»,  ասում է վիշապը։ «Համաձայն եմ»։ Երբ մի քիչ գնում են, վիշապը տղային հարցնում է. «Անունդ ի՞նչ է»։ «Ջարդող Իվան»։ Վիշապը սիրտը դող է ընկնում. «Սրա անունը Ջարդող Իվան»։ «Ուրեմն մի օր ջարդս կտա»,  ասում է մտքով։ Ճաշին վիշապը տղային ասում է. «Իվան, գնա մի ես բեր, եփենք ուտենք»։ Տղան գնում է, մի եզան ոտք շալակող էլ չի, բայց գնում է ճարնինչ։ Գնում է վիշապի եզների նախիրը, գտնում բոլոր եզների պոչերն, իրար է կապում ու նստում։ Վիշապը սպասում է, սպասում, տեսնում է տղան չի գալիս, ինքն է գնում։ Տեսնում է տղան այնտեղ նստած է։ «Էս ինչ բանի ես»,  հարցնում է։ «Մի եզան եղածնը ի՞նչ է, որ դրա համար ինձ ուհարկել ես»։ «Ուզում եմ բոլոր եզների շարակեմ բերեմ, որ մի գործ երկու չանեմ»։ Վիշապը ինքն է եզանը շալակն առնում, գալիս է տուն։ «Եզը մորթուն է կաշին քերթուն»։ Տալիս է Իվանին, թե «Գնա եզան տիկը լիքը ջուր բեր, որ ճաշ եպենք»։ Տղան տիկը շալակն է գցում, շունչը կտրվելով հազիվ բերնում, հասնում ջրհորի մոտ ու ցած գցում։ Հետո մի փայտե բահ է սարքում, սկսում է ջրհորի շուրջը բոլորը փորել։ Վիշապը գալիս է։ «Էս ինչ բանի ես»,  Իվան հարցնում է։ «Հեչ, ուզում եմ բոլոր ջրհորը մի անգամից շալակեն տուն բերեմ, որ ամեն անգամ ջրի չգնամ»,  պատասխանում է տղան։ «Ես քո մարդ ասողին»,  բարկանում է վիշապը։ Միաժամանակ վախենում էր տղայի ուժից, և տիկը շալակն նե տուն են տանում։ «Իվան, գնա փետ բեր, կրակ անենք»։ «Ինչ որ կաղնի քոքահան արա, մեզ հերիք է»։ «Ինչ ես ինձ»։ «Հա, գնա, հա, բեր մի տիկ ջուր, մի չոր կաղնի»։ «Մի, եթե ասեր»։ «20 կաղնի ուրիշ բան է»։ Եվ բարկացած ձևանալով նստում է տեղում, ուրած, փոքված, և չի գնում։ Վիշապն ինքն է գնում փայտ բերում, կրակ անում, ճաշ եփում, նստում է ուտելու։ Իսկ Իվանը չի մոտենում ուտելու, իբր թե շատ է ջղայնացած, որովհետև եթե գնար և այնպես չուտեր, ինչպես վիշապը, սա իսկույն գլխի կնքն էր, որ Իվանը սովորական ուժի տեր է։ Երբ կաց սայտակ մի քիչ ճաշ է մնում, Իվանը մոտենում է, սկսում է ուտել, և հետո էլ ասում է. «Քիչ է, որ քիչ է»,  ասում է վիշապը։ «Արի գնանք իմոր տունը, խմորաբլիցներ ուտենք»։ «Դե որ ասում ես, գնանք»,  համաձայնվում է Իվանը, և իրեն մտածում է. «Էս անգամ կորած եմ»։
Գալիս են մոր տունը, տեսնում են մի 20 տակար խմորաբլիցներ, արդեն պատրաստի իրեն սպասում։ Վիշապը ուտում է ուտում և կշտանում, իսկ տղան խմորաբլիցները ծոցն է լցնում ու լցնում։ Վիշապը կարծում է, թե նա անկուշտ է, վախենում և ասում, արի փորսող տանք, որ ասում ես արի, վիշապը կրակը կտրած փորսող է տալիս, իսկ տղան ասում է, դա հասարակ բան է, դու ինպես փորսող դուր, որ ջուր դուրս գա, և այնպես խմորաբլիցները սեղմում, որ շորերն էլ են ընթացանում, ջուր էլ է դուրս գալիս, այսպես փորսող կտան, ասում է և ավելի ու ավելի սեղմում բլիցները, այսպես, այսպես, տես, շապ արդեն շատ է վախինում ջարդող Իվանից, բայց նորից է ասում, արի սուլ ենք ասում է վիշապը, արի, համաձայնվում է Իվան, վիշապը որ չի սուլում, ծառերը կրանում են, բայց ինչ անեմ, մտածում է Իվանը, մեկ էլ աչքով մենքնում երկաթի մի կտոր, Իվանը վիշապին ասում է, աչքերդ փակիր, թե չէ որ կսուլեմ կկուրանաս, վիշապը աչքերը փակում է, իսկ ջարդող Իվանը երկաթի կտորով վիշապի ունքնամիջին, որ չի շրբացնում, սա ցնցվում է, ճիշտ է իր ասում, քիչ մնար կկուրանայիր, ասում է վիշապը, եւ որպեսզի Իվանը հետ չապրի վիշապը տուն է սարքում նրա համար, տղան սկսում է ապրել այդ տանը, բայց վիշապը հանգիստ չի տալիս Իվանի մոտիկությունը, միշտ վախենում է նրանից, և մոր հետ խորհուրդ եմ անում, թե ինչ անեմ, որ նրան այն աշխարհ ուղարկեմ, արի դրան վարենք, պրծնենք, ասում է մայրը, Իվանը լսում է այդ խոսքերը և այդ գիշերը իր տանը չի քնում, երբ վիշապը ու մայրը վարում են Իվանի տունը, տղան թաքուն գալիս է, մոխրի մեջ մտնում, հետո դուրս գալիս, իրեն թափ տալիս, իբր հենց նոր է դուրս եկել այրված տան միջից, վիշապը գալիս է, տղային տեսնում է ու զարմանում է, «Այ տղա, դու ո՞ղջ ես»։ «Ո՞ղջ եմ»։ «Բայց այս գիշերը ասես, մոտակներ են թափվել վորաս»։ «Կծտում էին»։ «Չէ, այս տեսակ մարդուց թող ու փախիր»։ Մտածում է վիշապը և առանց հետ նայելու փախչում է։ Այն փախչելն է լինում։ Արգելի ունկնդիրներ, ջարդող Իվանը հեքիաթը ներկայացրեց Հայաստանի ուկրաինական համայնքի փոքրիկ ներկայացուցիչ Էդուարդ Ղազարյանը։